Իրականում եթե ինչ-որ բան պետք է քրեականացվի, ապա Պաշտոնյաների եւ քաղաքական գործիչների կողմից սուտ խոսելը եւ խոստումը չկատարելը։ Օրինակ 2018 թվականին տեղի ունեցած իշխանապահությունից առաջ չէր խոստացվել, որ դրանից շատ չանցած հանձնելու են Արցախի տարածքները, տալու են հազարավոր զոհեր, թշնամու զորքը մտնելու է Հայաստան, Սյունիքում Ադրբեջանը մաքսակետերը տեղադրելու, հետևողականորեն պաշտպանվելու են ադրբեջանցիների, Էյվազլիական շահերը եւ խաղաղության դարաշրջանի անվան տակ Հայաստանը դառնալու է առևտրի առարկա։ Չէր խոստացվել, որ Նիկոլ Վարչապետ գորացողները դա անում են, որպեսզի Ալեն Սիմոնյանը հեռուստատեսային էժանագին շոուի մասնակցից ըստ օթուն կախված լուրերի դառնա ասֆալտի օլիգարխ եւ պատավատի փող ծախսի բյուջեի հաշվին, հին օլիգարխները դառնան պուպուշ հեղափոխական սեփականատերեր, պատահական մեկը դառնա փոխվարչապետ ու կրկին ըստ օթուն կախված լուրերի ասֆալտի օլիգարխ։ Չէր խոստացվել, որ Սաշիկի մասին պատմությունների սիրահար Նիկոլ Փաշինյանը, ով իր գիտակցական կյանքում մեղադրում էր նրան փայ մտնելու համար, ով այլոց էր մեղադրում Զանգեզուրի պղնձամոլիբդենայինում փայ ունենալու համար, ինքն է փայ մտել այդ հիմնարկում եւ փորձում է խցկել իր մյուս նորաթուղ օլիգարխ թիմակցին այնտեղ։ Ես չեմ կարծում, որ 2018-ին մարդիկ փողոց էին փակում, որը տարածված կարծիքի պատահականները ու վաստակ չունեցողները դառնան պատգամավոր, նախարար, դեսպան, մարսպետ, դատավոր, դատախազ եւ այլն։ Իշխանապահությունը հաստատ այն բանի համար չէր, որ բուքմեյքերական կենտրոնի ղեկավարի փողերով երեկվա թավշյա տղաները գնան հունական կղզիներում գերթանկարժեք զվարճանքների։ 2018-ին այլ բաներ էին խոստացվել. Սեր ու հանդուրժողականություն, տնտեսության թռիչքաձև աճ ու զրո կոռուպցիա, եղավ ատելություն, թշնամանք, պառակտում, թալանի աննախադեպ չափեր, գրեհիկ կոռուպցիա։ 2018-ին ստացած մանդատը Նիկոլ Փաշինյանն ու իր թիմն ամբողջությամբ մսխել են, նրանք խաբել են ու հիմա էլ են խաբում։ Եթե նույնիսկ ինչպես իրենք են ասում, ժողովրդից իբր ստացել են խաղաղության դարաշրջան բացելու մանդատ, ապա այդ մանդատը նույնպես մսխված է, քանզի Ադրբեջանը շարունակում է կրակել, սպանել, գերության մեջ պահել մեր զինվորներին ու փակել մեր ճանապարհները։ Ոչ թե խաղաղության դարաշրջանի, այլ նույնիսկ խաղաղ օրվա հոտ չի գալիս։ Մենք գրեթե ամեն օր արթնանում ենք նոր կորուստներով, նոր գերիներով։ Եթե մի բան ընդունենք, որ 2021-ի արտահերտ ընտրությունների արդյունքների լեգիտիմությունը պայմանավորված էր խաղաղության դարաշրջանի ու բաց սահմանների խոստմամբ, ապա իրադարձությունները ապա լեգիտիմացնում են Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որովհետև պատերազմը չի կանգնել, այն օր ձև է ստացել, նման մանդատ նրան որևէ մեկը չի տվել, հետևաբար Փաշինյանի գլխավորած իշխանությունը լեգիտիմ չէ եւ ենթակա է հեռացման, ստի ու չարիքի իշխանության վերջը պետք է գա։